ի վայսպես ուշադրություն ԱԱԾ-ը մբրնեց ազգինորդավաճանին Ինչպես է նախկին զինվորականը կարողացել անարգել գնալ Թուրքիա եւ նույն կերպ վերադառնալ որպես ադրբեջանական գործակալ Հայաստանի հարավպետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացրել է, կացրեց, որ ԱԱԾ քնչական դեպարտամենտում հարուցված եւ քննվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քնչական եւ այլ դատավարական գործողությունների եւ դրանց զուգահեռ հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձերք են ելնել բավարար փաստական տվյալներ, այն մասին, որ անբասիր ծառայության համար Մարտական գործողություններին մասնակցելու համար մեդալներով, կրծքանշաններով, պատվոգրերով, Կառավարական Պարքևով Պարքևատրված նախքին զինվորականը իր հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող 1 այլ անձի հետ աշխատանք փնտրելու պատրվակով մեկնել են Թուրքիայի Հանրապետություն եւ այնտեղ հայտնվել Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսաձաժտում Նրանցից ընթոնելով նյութական օկուտներ ստանալու դիմաց հավակագրվելու եւ ԻՎՆ-ը Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռմխելիության եւ արտաքինան վտանգության գործելու առաջարկը։ Aurora News-ի ունեցած տվյալների համաձայն, Հայաստանի Հանրապետությունում ծառայող զինվորականները ցանկացած երկիր գնալու համար պիտի պաշտպանության նախարարից թույլտվություն ունենան։ Իսկ Թուրքիա բացառապես հատուկ թույլտվությամ կարող են մեկնել։ Նախքին զինվորականների դեպքում էլ գոյություն ունի ժամկետային սահմանափակում կախված նրանից, թե քանի տարի առաջ է զինվորանը զորածրվել ծառայությունից։ Ստացվում է, որ եթե զինվորանը վերջերս է զորածրվել, ապա ենթարկվում է նույն կանոններին, ինչ գործող զինվորականները։ New TV Pure Yerevan 24 AM։ Ադրբեջանի Բաքու мэря քաղաքից սկսած բոլորը եղել են հայանուն, հայաբնակու հայկական։ Իսկ Ալիևը ཐོգ իմանա, որ ադրբեջանցիների իրական անվանումը Հայアカդեմիկոսի դիպոկ պատասխանը Ալիևին Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն եւ պատմական գիտությունների դոկտոր ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը Արմենպրեսի հետ ունեցած հարցազրույցի ընթացքում արդրադարձել է Խարվաճառում Ադրբեջանի նախագահ Ալիևի հողորտանքներին, կապված հայկական տարածքների հետ։ Պատմագիտական խոսքով Ադրբեջանի նախագահ Ալիևը ասում է, թե իր Սյունիքը, Սևանը, Վարթենիսը Երևանը պատմական ադրբեջանական հողեր են, ինչդեռ նախ Այժմյան Ադրբեջան կոչվող հանրապետության տարածքը ոչ մի կապ չունի պատմական ատրպատականի Իրանի հյուսիսային շրջանների հետ, որից թուրքերն ուղակի գողացել են անվանումը։ 1918 թվականին այդ արհեստածին պետությունը ստեղծելու ընթացքում եւ երկրորդը, դարերը, ձեղերը, մինչեւ 14-ից 15-րդ դարերը, երբ տարածաշրջաններ թափանցացին թուրքմենական ցեղերը, ու ավարավել եւս մինչեւ 11-րդ դարը, երբ առաջին անգամ տարածաշրջանում հայտնվել էին սելջուկ թուրքերը, մեր տարածաշրջանում ներառյալ արևելյան Հայաստանն ու Վրաստանն Արևելյան Անդրկովկասը եւ հյուսիսային Իրանը թուրքական Ẁորևե տեղանվանման կամ էլ թուրքական տարի մասին խոսելը ողակից ի ցաղելի է։ Ուրեմն Ադրբեջանի Բաքու մայրաքաղաքից սկսված ադրբատականի Շակիի, Շիրվանի ողջայոց արևելից կողմից, այսինքն մեծ Հայքի ուտիկ Արցախ փայտակարան նահանգների տարածքները բոլորը յաղել են հայանուն ու հայաբնակ եւ հայկական, ուր խոսել թուրքական Ẁորևե տարի մասին ոչ 11-րդ դարը ողակից ի ցաղելի է։ Նշած աշատ մելքոնյանը հատուկ են թուրքեր տարածաշրջանում հայտնվել են 9-րդ դարում երբ արաբները վարձել են թուրք վարձկան զինվորականների որոնց ցվում էր օրինակ հայտնի զորավար բողան որը 9-րդ դարի կեսերին արշավեց հայաստանի շրջաններով վասպուրականով սյունիքով ու արցախով եւ ցաներպարտություն տարավ հատկապես արցախում քթի շամրոցում 854 թվականին եսայի աբու մուսեի իշխանից ավելացրեց մասնագետը Այնպես որ այնինչ այսօր ասում է Ադրբեջանի նախագահ Ալիևը, բացահայտ կեղծիք է ու մանիպուլյացիա տարածա շրջանը թուրքական-ադրբեջանական ներկայացնելու համար, եզրակացնում է Աշոտ Մելքոնյանը։ Այն հարցին թե որն է ադրբեջանցիների իրական անվանումը, պարոն Մելքոնյանը ասաց՝ Կովկասյան թաթարներ, եւ ավելացրեց։ Թաթար իմաստով նշանակոմ է քոչվորներ։ Զանգեզուրից 1921 թվականի Հոլիսին կեսերից Գարեգին Նժդեհի հեռանալուց հետո Խորթային պետության ձերքը ոչ մեկ չէր կարող բռնել, եթե նա որոշեր Զանգեզուրը հանձնել Ադրբեջանին։ Եթե ճարեց, ապա հասկանում էր, որ այդ հայկական սեպը ռան թուրքիզմի ճանապարհին ամենամեծ խանգարող հանգամանքն է։ Եզրափակեց Աշոտ Մելքոնյանը։ Ինչպես փոխվեց Ալեն Սիմոնյանի ֆինանսական վիճակը Պաշտոնյա դառնալու 3 տարիների ընթացքում։ Ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով에 ներկայացրել 2020 թվականի տարեկան հայտարարագիրը։ Նա հայտարարել է 2019 թվականին Երևանի կենտրոնում գնված մեկ բնակարան համատեղսփականությամբ, Range Rover Magnaши մեկ ավտոմեքենա, 45.67000 ԱՄՆ դոլար, 1.794.169 ՀՀ դրամ բանկային հաշվի մնացորդային գումար և 21.930.000 կանխիկ դրամ։ Որպես ստացված աշխատավարձ Սիմոնյանը հայտարարել է 10.528.240 ՀՀ դրամ, իսկ գույք նոտարելուց ստացված եկամուտը կազմել է 12 միլիոն ՀՀ դրամ։ Որը պսի հասկանանք, թե Ալեն Սիմոնյանի ֆինանսական վիճակը ապշտոնիա դառնալուց իվեր, ինչպիսի փոփոխության է ընթարկվել, բավարարը նայել նրա առաջին հայտարարագիրը, ներկայացված 2018 թվականին։ Որպես Паштонаյա իր առաջին հայտարարագրում Սիմոնյանը հայտարարագրել է Մարտա Տար ավտոմոբիլային տրանսպորտի միջոց՝ Mitsubishi ASX 2.0 Gas, RA-ի բաժնեմաս 50000 հհ դրամի չափով, ինչպես նաև 16200 AMN դոլար եւ 2 միլիոն հհ դրամ։ Ստացված փոխհարությունները կազմել են 14 միլիոն հհ դրամ, աշխատավարձը 560000 դրամ։ Սյունիքի մարզում patriotism չի սկսվելու։ Սյունիքի դեմլայնը մասշտաբ ռազմական գործողություն ու թուրքերի սրտով չէ։ Բացատրեմ ինչու։ Սևանդ Ղազարյան։ Սեվան Ղազարյանը Facebook-յան իրաջում գրել է. Սյունիքի մարզում պատերազմ չի լինելու։ Սյունիքի դեմ լայնամասշտաբ ռազմական գործողությունը թուրքերի հակوف չի։ Փոքրամասշտաբ գործողություններ, սադրանքներ հնարավոր են։ Դասական ռուս-թուրքական կոմբինացիա է։ Ռուսները թուրքերի ձեռքով հայազգին ցանկանում են Զանգեզուրի միջանցքը պարտադրել, որը պետք է հսկվի FSB-ի կողմից, ըստ հրադադարի համաձայնագրի։ Աստայդեմ թուրքերի ցանկությունը մեզ ուշ ցուսածրելն է, մեր վախը բռնելն է։ Իսկ ռուսների դերը մեզնից чёмներ կորզելն է турկական ուժի իցույց դնելով մեզ միջանցք պարտադրելն է տեղի է ունենում ռուսթերկական մեդիա ահաբեկչություն հիբրիդային պատերազմ հայազգի դեմ որ հայ ժողովուրդը որպես ֆրկիչ ֆսբ-ին դիմավորի սյունիկում հայեր հիշեք զահմանային յուրաքանչյուր միջադեպ տեղի է ունենում ռուսների դապրով ինչպես պատերազմը սկսվեց ռուսների թույլտվությամբ որըսի իրականացնեն լավրովի պլանը զանգեզուրի միջանցքը նրա պլանի շարունակություն կարևոր նորություն ռուսաստանում ապրող հհ քաղաքացիների համար։ Տեսեք, ինչ է սпасվում։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը կոչյանում երկրում գտնվող օտարերկրյա քաղաքացիներին մինչև սեպտեմբերի 30-ը կարգավորել իրենց օրինական կարգավիճակը։ Նոր կորոնավիրուսային վարակի տարածման հետևանքների հաղթահարման ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնությունում գտնվող օտարերկրյա քաղաքացիների եւ քաղաքացություն չունեցող անձանց իրավական կարգավիճակի կարգավորման ժամանակավոր միջոցառումների մասին Ռուսաստանի Դաշնության նախագահի հունիսի 15-ի հրամանագրով օտարերկրյա քաղաքացիներին եւ քաղաքացություն չունեցող անձանց, ովքեր ժամանել են Ռուսաստանի Դաշնություն մինչև 2020 թվականի մարտի 15-ը եւ նրանք, ովքեր 2021 թվականի հունիսի սի 16 դիտությամբ չունեն Ռուսաստանի Դաշնությունում մնալու օրինական հիմքեր հնարավորություն է տրվում դիմում ներկայացնել Ռուսաստանի ներքին գործերի նախարարության տարածքային մարմիններին մինչև սեպտեմբերի 30-ը իրավական իրավիճակի ճարքավորման վերաբերյալ հոկտեմբերի 1-ից դադարելու է գործել Հույն հրամանագրով կազմանված միգրացիոն օրենստրության խախտում Ռուսաստանի Դաշնության տարածքում գտնվող օտարերկրյա քաղաքացիների եւ քաղաքացություն չունեցող անձանց Ռուսաստանից հարկադիր հեռացման վերաբերյալ միջոցների կիրառման ժամ